Միցի ծաղես, քեզ լուրջ բան եմ ասում։ Ինձ ասեք։ Դրանից հեռու մնա կիլոմետրերով։ Հասկացան, չէ՞։ Հասկացան։ Դե Լևոն ջան, գնա, հանգստացի։ Այսքանի օր մենակ կենտրոնանում ես պարապմունքի վրա։ Ու ժամը 7-ին։ Չմոռանաս, 40 կիլոմետր կռոս։ Ժամը 7-ին, ոտ մոտ չկա։ Տեղով։ Արդեն տպաչում ես, որ մենք տուն ենք եկել, հա՞։ Եվ պիտ է մեծ անաս միասին գնանք, քայլով զբոսնենք։ Երեխան կերել է, թե սոված են։ Չէ, հենց նոր կերակրեցի, տրամադրությունն էլ շատ բարձր է։ Իսկ ինձ թվում է, մի տեսակ անհանգիստ է։ Չէ։ Դե երեխա էլի, հիմա արդեն հանգիստ է։ Ինձ դուր։ Դուր ասացի։ Հակցրույի երեխային մենք գնում ենք զբոսանքի։ Բայց տիկին, մենք նոր ենք զբոսանքից եկել, ես արդեն տարել եմ նրան։ Ճիշտ է, դուք նոր եք եկել զբոսանքից, հիմա էլ ինձ հետ կգա զբոսանքի, չէ՞ նշես։ Բայց տիկին… Լսիր, դու հասկացողության հետ խնդիրներ ունես, թե ես ճիշտ չեմ արտահայտվում, և այլևս չփորձես ինձ հակաճառել։ Մենք գնում ենք զբոսանքի։ Լավ, տիկին։ Լսիր, դու ես տանը դայակ ես, թե գաղտնի գործակալ։ Ես… Ինչ ես, ով ես դու։ Ես բժշկին էի զանգում։ Ես շատ լավ գիտեմ, թե դու ում էիր զանգահարում։ Եթե դու հիմար ես, դա չի նշանակում, որ դիմացինդ նույնպես հիմար է։ Դուր ես տեղ… Մենից եք տիկին… Դուր ես տեղ երեխան… Բայց ես տիկին… Ինչ եք անում։ Մենք ես հենց էսպես էլ կգնանք։ Եվ ընդհանրապես դու արդեն նյարդերիս վրա ազդում ես, դու դայակ ես, ուրեմն զբաղվիր քո գործերով, կերակուր պատրաստի երեխայի համար, անկողինը թարմացրու զբոսանքից, որ գանք պետք է քնի։ Ու ընդհանրապես կարգավորիր քեզ, թե չէ վատ է լինելու։ Տիկին… Բարի գալուս, սարձե թագավորություն։ Ումա պետք եմ կյանք, հանուն ինչ եմ ապրում, աշակերտների, որ կաղարտենու կգնան ու իմ մասին հազիվ թե հիշեմ, նորից նոր սերունդ, նորից նոր ճանքեր, ես աննպատակ մարդ եմ։ Ես անիմաստ կյանք եմ բա, ինչ ուղավոր այս մենակությունը, էլ չեմ դիմանում, ես ինձ կխլակալում։
Ես եք է դիվա, ես ես զգացի եկա։ Ներս արի։ Չկա։ Այդ երկարտուն ու տխրությունը քեզ տարավ։ Հա, բայց ինչ ես ծիծաղում։ Դու գիտես, որ մենակ մնալ չեմ սիրում, դրանից ընկնում դեպրեսիայի մեջ։ Դու քեզ տրամադրում ես, նման բան չկա։ Չէ, Անուշ։ Կա։ Գալիս ես տուն ու ես սառցե թագավորությունը։ Մենակ ու տխուր։ Ես բնութով շփվող մարդ եմ ու մենակ մնալ չեմ սիրում։ Գիտես, որ նա ամենավատը, որ ես ոչինչ չեմ անում դրա համար։ Ոչինչ չեմ անում դրա համար, իսկ ինչ պիտի անես, ինչ? Փոխեմ կյանքս, փոխեմ ու հիմնովի։ Դե, դա մի քիչ բարձրագոչ հայտարարություն է, ու ի դեպ դա ես արդեն երկրորդ անգամ եմ լսում։ Զգույշ եղիր, կարող եմ ուրիշ բաներ մտածեմ։ Ու փոխելու եմ կյանքս, գիտես, և շատ շուտով։ Էլ չլինի ինչ որ մեկի հետ հանդիպում ես, կամ ասենք պատրաստվում ես հանդիպել, հմ։ Չէ։ Ես ոչ մեկի հետ չեմ հանդիպում, ու ոչ էլ պատրաստվում եմ հանդիպել։ Չգուշակեցիր։ Ուրեմն։ Ուրեմն ես որոշել եմ երեխա որդեգրել։ Ինչ։ Դու լուրջ ես խոսում։ Այո, լուրջ եմ խոսում։ Ես էլ չեմ կարող այսպես աննպատակ ապրել, Անշ։ Ներ դա հարցի լուծում չի, ավելի ճիշտ հարցի լուծման ճիշտ տարբերակ չի։ Դու սխալ ես թույլ տալու։ Չէ, Անշ, ես ուզում եմ հանուն ինչ-որ մեկի ապրել, ուզում եմ ուրախանալ նրանով, ուզում եմ կյանքիս իմաստ տալ, իսկ ամենալավ տարբերակը անմեղ երեխան է։ Ներ, երեխան իրոք հրաշք է, բայց ոչ հիմա քո դեպքում, դու դեռ պիտի քո անձնական կյանքով ապրես, հետո նոր մտածես մայրության մասին։ Չէ, Անշ, անձնականը կառուցելու իմ ժամանակը վաղուց անցել է, ես անհաջողակի մեկը դուրս եկա այդ հարցում, իսկ այ մայր ես կարող եմ հիանալի լինել։ Գիտես ինչու, որովհետև ես չեմ վախենում հոգսերից ու պատասխանատվություններից, այլ հակառակ ունեմ դրա կարիքը։ Չեն էլ, քո ժամանակը դեռ չի անցել, բոլորի կյանքում էլ անհաջողություններ լինում են, աշխարհում հազարավոր զույգեր կան, որոնք բաժանվում են ու դու նրանցից մեկն ես, դու ուղղակի պիտի դա ընդունես որպես կյանքի դաս, որպես մի էջ, որը թերթեցիր ու անցար, իսկ դու չես կարողանում այդ էջը թերթել, չես կարողանում անցնել նոր փուլի։ Անժ, մենք շատ ենք խոսել դրա մասին, ես մեղավոր չեմ, որ չկարողացա թերթել ու մոռանալ այդ էջը, չգիտեմ, կուզես ինձ թուլամոր տանվանիր, կուզես վախկո տանվանիր, բայց ես չեմ կարողանում էլ այսպես ապրել։ Դու չես կարողանում հասկանալ, որ ուրիշի երեխային սիրելու ու դասիարակելու փոխարեն դու կարող ես քո սեփական երեխայի մասին հոգտանել։ Շուրջդ նայիր, դու շատ գեղեցիկ ես, շատ խելացի, շատ բարի, դու արժանի ես ընտանիքի, հասկանում ես, քո սեփական ընտանիքի, երեխաների, սիրող ամուսնու։ Քեզ համար դեռ ոչինչ ուշ չի, քեզ մնում է միայն… Ինչ, ինչ է մնում, կարող ես ասել։ Մնում է միայն, որ դու ինքդ ցանկանաս, ոչ ոք չի կարողանել դա քո փոխարեն, դու ինքդ պիտի կարողանաս կառուցել քո անձնական կյանքը, իսկ մտերիմները միայն կարող են օգնել քեզ դրանում։ Անշ, չեմ կարողանում էլ այսպես ապրել, հասկացիր, խնդրում եմ։ Հասկանում եմ, բայց երեխա որդեգրելու համար… Չգիտեմ, երեխա որդեգրելուց հետո դու երեխան ընտանիքի կարիք ա ունենալու, իսկ դու չես կարողանալ տաս նրան այդ ընտանիքը, հասկանում ես։ Բայց ես կարող եմ լավ մայր դառնալ։ Նել, դա ավելի բարդ հարց է, քան դու պատկերացնում ես, դրա համար մեծ միջոցներ են պետք, որը որ դու չունես։ Հետո էլ ինչ գիտես, վաղ ինչ կլինի, միգուցե դու հանդիպես են մարդուն, ում հետ կուզենաս շարունակել կյանքդ, իսկ երեխան քեզ համար խնդիր դառնալ։ Այդպես չի լինի։ Իսկ եթե հանդիպեցիր այդ մարդուն, ինչ ես անելու երեխային, ետես վերադարձնելու։ Իսկ եթե չեղավ, Անշ, ինչ անեմ, սենց խելագարվեմ։ Նայում եմ Արսենի նկարներին, նայում եմ, որ երջանիկը ընտանիք ունի, ամեն ինչ ունի, հետո նայում էի Տիգրանին, մտածում էի, որ աշխարհում կա սեր, իսկ հետո ինչ եղավ, հայտնվեց մի աղջիկ ու Տիգրանը գնաց նրա հետ, որովհետև սեր չկա։ Ես իմ ասացին ասացի։ Ես արդեն որոշել եմ, Անշ, եւ վերջ։ Դե իհարկե, եթե գլուխդ ինչ-որ բան ես մտցնում, անհնար է քեզ հետ համոզել է։ Երկու հատ բաժակ դու։ Սուրճ խմում ես, չէ՞։ Իհարկե, մենակ մի ջղայն է։
ես քեզ կտանեմ։ Մամբել, մոտիկ եմ ապրում, ես կգնամ։ Ես ընկեր Աշոտն ասել, Մամբելի ավտոն չնստես։ Ես կարող ենք ձեր ուտեղ ես դրե։ Դենստի։ Ինչ կա, ես բոյերը պրծան, Մամվելը մոռացվեց, հա? Դե չէ։ Դե ինչ է չէ։ Շատ էլ հիմա իրար հետ գործ չենք անում։